Ադրբեջանը կան զինված ուժերի ստորաբաժանումները նոյեմբերի 17-ի ու 3-օյան անկանոն կրակ են բացել Տավուշի մարզի հայ-ադրբեջանական սահմանի որոշողություններով, պատասխանատվորություններից հետո հակառակորդը լրացվել է։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը դեմարկացիայի և դելիմիտացիայի նախապատրաստական փուլի վերաբերյալ հանդես է եկել առաջարկություններով, որոնք Հայաստանի համար ընդունելի են, կառավարության նիստում հայտնել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շրջափակման մեջ գտնվող գյուղեր չկան, այսօր կառավարության նիստի ժամանակ հայտարարել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը, հավելելով՝ դժվարությունները ճակատենից հարավ ընկած գյուղերի հետ են կապված։ Նոյեմբերի 16-ին ծավալված մարտերի ընթացքում զոհված զինծառայողը Ումդին գեներալ լեյտենանտ Ռուստամ Մուրադովի միջնորդությամբ հատուկ չվերթով Բաքվից 3 Երևան էր տեղափոխվել, 31-ամյա սպա ավագ լեյտենանտ Տարոն Ջիվան Իսահակյանն է։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերքել է մամուլում և սոցցանցերում շրջանառվող տեղեկությունները, թե նոյեմբերի 14-ին հայկական կողմը 6 ադրբեջանցի զինծառայող է գերեվարել, այնուհետև գաղտնի վերադարձրել նրանց։ Երևանում մեկնարկել է Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստը։ Հայաստանեն ժամանել Ռուսաստանի Դաշնության, Բելարուսի, Ղազախստանի և Ղրղստանի վարչապետները։ Գյումրու ավագանու այսօր կայացած արտահերթ նիստում ընտրվել են 2 փոխ-քաղաքապետերը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից քաղաքապետի առաջին տեղակալը ընտրվել Արթուր Պապիկյանը, մյուս տեղակալը Դավիթ Արուշանյանն է։ Պետություն համայնք համագործակցության արդյունքում կթարմացվի Գյումրի համայնքի ներհամայնքային տրանսպորտային պարկը։ Կառավարության այսօրվա որոշմամբ Գյումրուն տրամադրվել է 441 միլիոն դրամ 63 միկրոավտոբուս ձեռք բերելու համար։ Դեկտեմբերի 5-ին կայանալիք թիմ ընտրություններին ընթերցիչ Գյումրու երկխոսության մեդիակենտրոնում կայացել է բանավեճ Ախուրյան խոշորացված համայնքի ինտրապայքարին մասնակցող քաղաքական ուժերի մասնակցությամբ։ Պատվաստումային գործընթացն ակտիվացնելու նպատակով ձևավորվել են շարժական պատվաստումային խմբեր, որոնք շրջելու են Գյումրու թաղերում պատվաստելու ցանկացողներին։ Հայաստանում անցած մեկ օրում նշենք հաստատվել է կորոնավիրուսի 1019 նոր դեպք։